Ահագյանքի չափսիրած մահին ընթառաջ գնաց։ Մի բուր կյանքն իր ափում հայրենիքն էր կանչում։ Կյանքի համար պայքարում նա հաղթեց ռազմիդաշտում։ Ու դեռ կյանք չտեսած դարձավ հերոսան մահացած։ Հայ ենք, հպարտ ենք, ապրում ենք, չէ որ հերոս տղերք ունենք, ովքեր հանուն մեր կյանքի մարտնչում էին, մահն ապրում, կյանք էին ապրում։ Վաղ չկար, սարսափ չկար, հայրենիքի համար կյանքն էլ կտար։ Տղերքից շատերն այլևս չկան, մի ընկեր կար ու մի հրացան, բայց Արնախում թշնամու համար ոչինչ նշանակություն չուներ։ Տղերքի մտքում էլ նահանջելու մտադրություն չկար անգամ։ Կդիմադրեն, մինչև հասնեն զորքերն օգնական։ Թեժ մարտեր էին, երկու ընկեր պայքարում էին։ Հանկարծ նկատվեց մի փամփուշտ, որ ընդառաջ էր գալիս տղերքից մեկին։ Ընկերս օգնության հասավ անշուշտ, պատմում էր նա հերոսի ընտանիքին, ասում էր քաջի ծնողներին, որ իրենց բալեն, իր կյանքը հայրենիքի համար է զոհել, մինչև վերջին շունչը չի հանձնվել, պայքարել են, իսկ վերջում էլ արյուն տվել սառած հողին։